Շնորհակալություն։ Շնորհակալություն Վիկտոր Ենգիբարյան։ Շնորհակալություն պարոն փոխվարչապետ։ Երկու կարծում եմ ամենաարդյական հարցերը մեր քաղաքացիներին հետաքրքրող հետևյալն են արդյոք երբ ինչ արագությամբ են վերականգնվելու ավիափոխադրումները եւ հանրակրթական հաստատությունները երբ են վերադառնալու իրենց ավանդական աշխատանքի մեթոդներին։ Ինչպես եք պատրաստվում այս ընտրությունները կատարել, մի կողմից բնականաբար միշտ կա վարակի հավելյալ տարածման ռիսկը, մյուս կողմից էլ հասկանում ենք, որ հատկապես հանրակրթության ոլորտը շատ ուժեց այս ամիսներին, քան որ հերակակրթությունը իհարկե շատ լավ է, բայց երբևէ չկա փոխարինել ավանդական կրթությանը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ենգիբարյան, մեր նպատակն է լինելու անել հնարավորինս, որպեսզի սեպտեմբեր ամսից սկսած արդեն հանրակրթական դպրոցները իրենց աշխատանքը վերականգնեն ոչ առցանց, այլ հենց տեղում նորմալ ռեժիմով, որոշակի կանոնների պահպանմամբ, և ես նշեցի, որ ներառյալ հանրակրթության ոլորտում, մի քանի այլ ոլորտներում այս պայդրությամբ սահմանվում են կանոններ, որոնք որ հետագայում հնարավորություն կտան այդ ոլորտներում աշխատանքները կազմակերպելու առումով։ Ինչ վերաբերում է ավիափոխադրումներին, այս պայդրությամբ դեռևս քննարկվում է մասնավոր չվերթների ընդամենը քանակի ավելացման հարցը։ Ինչ վերաբերում է ընդհանուր ավիափոխադրումների վերականգնմանը, դա կարծում եմ նաև պայմանավորված կլինի արտակարգ դրության ռեժիմից դուրս գալու հետ, կապված համավարակի տարածման ինտենսիվության հետ, և այդ տվյալներից ելնելով համապատասխան որոշումները կկայացվեն։ Բայց այս փուլում, պարոն Ենգիբարյան, ինչպես նշեցի, ավիափոխադրումների, մասնավոր ավիափոխադրումների քանակների ավելացման հարցն ենք քննարկում։ Արձագանք չունեք, արձագանք։ Շնորհակալություն, Կարեն Սիմոնյան, համացեք։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, դուք ձեր խոսքում և կառավարության նիստի ընթացքում նաև արդարադատության նախարարը նշեցիք, որ հնարավոր էր ճյուղային օրենսդրությունում փոփոխություններ կատարելու միջոցով հասնել այն արդյունքին, որ մենք կարողանանք կառավարել այս իրավիճակը։ Ես ուզում եմ հասկանալ, 5 ամիսը մեզ բավարար չէ, որպեսզի կարողանանք մշակել այնպիսի օրենսդրություն, որը թույլ կտար ունենալ համավարակի հիմքով արտակարգ դրության տարբերակում, այսինքն տարբերակված մոտեցում, կամ գոնե համավարակային արտակարգ ռեժիմ, այդպիսի մի ինչ-որ տարբերակ աշխատանքն է։ Մեկը երկրորդ հարցը կուզեիք խոսեիք նաև անձնական տվյալների արտահոսքերի մասին, որոնք պարբերաբար տեղի են ունենում, և ուզում եմ հասկանամ այդ տեղորոշման համակարգը, որը կերառվում է և անձնական տվյալների պարունակում, թե պետ ոչ անձնավորված, արդյոք չի ենթարկվում նույն սպառնալիքին, այսինքն չունենք մենք վախ, որ հնարավոր է նաև արտահոսք լինի այդ սերվերներից։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Սիմոնյան, բայց կարծում եմ, եթե անդրադառնանք հենց իմ խոսքին այսօրվա, ես նաև նշեցի, որ մենք քննարկում ենք ունեցել դեռևս հունիս ամսին սահմանափակումների ռեժիմի խստացման վերաբերյալ, պարետային ժամի սահմանման վերաբերյալ, և հստակ նմանատիպ ծրագիր է եղել դրված սեղանին, որը քննարկվել է և այդ պայդրությամբ մերժվել է, և իրականում ճիշտ է արվել, որ մերժվել է, որովհետև փաստացի իրավիճակը հենց նույն այս կանոնների պահպանմամբ կարողացել ենք պահել ստաբիլ, և այնուամենայնիվ արտակարգ իրավիճակների ռեժիմում ճյուղային օրենսդրությամբ նմանատիպ կարգավորումներ չեն կարող լինել, այսինքն պարետային ժամի սահմանում, դրանք արտակարգ դրության ռեժիմի ավելի շատ գործիքներ են, և այդ գործիքները կիրառելի են արտակարգ դրության ռեժիմի ժամանակ։ Ճյուղային օրենսդրությունը համապատասխանաբար արդեն իսկ մշակվել է և քննարկվում է առողջապահության նախարարության և արդարադատության նախարարության հետ, և կարծում եմ շուտով կքննարկվի նաև ազգային ժողովում։ Իսկ ինչ վերաբերում է այլ հատվածներին, այլ գործիքներին, տեղորոշման համակարգի իհարկե գործիքն է, որ գործում է արտակարգ դրության ռեժիմում, և պետք է հասկանալ, արդյոք մենք համարում ենք, որ համակարգը այլևս չպետք է գործի, ես կարծում եմ, որ նման եզրակացության դեռևս չենք կարող գալ։ Ինչ վերաբերում է անձնական տվյալների արտահոսքին, պահոցներին վրա հարցակում երբևէ չի եղել, և ընդհանուր առմամբ պահոցները այս անձնական տվյալների բավականին
բարձր մակարդակով պաշտպանված են, եղել են 1-2 ոնց հասկանում եմ մեյլերից, այսպես ասած, արտահոսքեր, և հետագայում բոլոր նմանատիպ գործընթացները արգելվել է իրականացնել մեյլերի մեն իրավասություն ստանում են, նաև այդ իրավասությունը online հարթակում այդ տվյալները օգտագործելու և այդ տվյալներին տիրապետելու։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ավենյան, այսինքն ես ճիշտ հասկացա, արտակարգ դրույթը պահպանվում է զուտ նրա համար նաև, որպեսզի ցանկացած պահի հնարավոր լինի ձեր ասած նախորդնշած սցենարը, եթե դրա անհրաժեշտություն լինի, կիրառել առանց լրացուցիչ օրենսդրական փոփոխությունների կամ ազգային ժողովի նիստի։ Եվ պահոսենի հետ կապված կուզեի նշեք, քանի կողատվյալներ դուք տիրապետեք, թե ինչքան մարդ է այս պայդրությամբ ներգրավված այդ աշխատանք անձնական տվյալների հավաքագրման և մշակման գործընթացում, այսինքն քանի հոգի են միանգամից տեսնում այդ գործընթացը։ Պարոն Սիմոնյան, իրականում իրավասությունները տարբեր են, և օրինակ տարբեր պոլիկլինիկաներ իրենց բազան ունեն, այսինքն ըստ իրենց անհրաժեշտ տվյալների չափականակի իրենց տարածքում գտնվող պոտենցիալ հիվանդների ինֆորմացիան են նրանք ստանում, և նաև կարողանում ուղիղ կապ հաստատել այդ անձանց հետ։ Դա կախված է, թե որ հիմնարկն է, որ հաստատությունն է, արտակարգ իրավիճակների նախարարությունը մի տիպի իրավասություն ունի, պոլիկլինիկաները մի տիպի, բժշկական հիմնարկները մի տիպի, և ընդհանուր առմամբ բազմաթիվ անձինք են ներգրաված ընդհանուր առմամբ, բայց համապատասխան իրենց իրավասությունների շրջանակով։ Ինչ վերաբերում է ձեր մատնանշածին պարետային ժամի վերաբերյալ, այո, միանշանակ հենց այդպես է, և նման սահմանափակումների հնարավորությունը կա միայն և միայն արտակարգ դրության ռեժիմում, և հունիս ամսին, երբ որ բավականին լարված էր իրավիճակը, իրապես սեղանին դրված էր նման ծրագիր։